Սեպտեմբերի 6-ին ոստիկանության կենտրոնական բաժնում հաղորդում էր ստացվել, որ երկու օտարերկրացի տնտեսական ապրանքների խանութում հայկական դրամներին ծանոթանալու պատրվակով վերցրել են դրամարկղի փողերն ու հաշվելու ընթացքում խարդախությամբ հափշտակել 500 000 դրամ։ Այլ կերպ ասած, կիրառել էին փող ջարդելու հայտնի մեթոդը։ Ոստիկանության կենտրոնական բաժնի քերիական հետախույզներն օպերատիվ միջոցառումների շնորհիվ պարզեցին նրանց ինքնությունն ու բնակության վայրը։ Իսկ սեպտեմբերի 10-ին 39 և 52-ամյա տղամարդկանց բերման ենթարկեցին բաժին։ Նրանք տվեցին խոստովանական բացատրություն, 52-ամյա տղամարդու անձնական խուզարկությամբ հայտնաբերվեցին տարբեր քաշերով դեղահաբի կտորներ։ Նրա հայտնածով դրանք թմրանյութ են և պատկանում են իրեն։ Նշանակվել է դատաքիմիական փորձաքննություն, հանգամանքները պարզվում են։